Ես Էմմա Մարաշլյանն եմ, լուսանկարիչ եւ դիզայներ։ Տեղափոխվել եմ Հայաստան 2010 թվականին եւ հիմնել եմ առաջին լուսանկարչական ստուդիան Հայաստանում, որտեղ որ վերականգնում ենք ազգային տարազը եւ լուսանկարում ընտանիքներ, եւ այսօր մեր ֆոտոատելյեն դարձել է ավանդական մի հետաքրքիր վայր, որ ամեն տարի սպասում է իր հյուրերին եւ միշտ արդիական է։ Այսօր ես զբաղվում եմ ֆոտոատելյեի զարգացմամբ։ Ունեմ մի քանի հետաքրքիր պրոյեկտներ, որտեղ որ ես ինքս ներկայանում եմ որպես հեղինակ այդ պրոյեկտների։ Նրանցից մեկը, ասեմ, կոչվում է Thinking Portraits։ Իմ երկրորդ պրոյեկտը, որը նույնպես վերաբերվում է հայկական արժեքներին, զատ լուսանկարչությունից, դա իմ պայուսակներն են, ես դիզայներ եմ պայուսակների, իմ սեփական արտադրության հեղինակային, ու այս ամենը ունի մի նպատակ՝ հանրայնացնել հայկականը, մշակույթը, որտեղ որ հնարավոր է խոսել հայոց պատմության մասին։ 2021-ից այս կողմ դա էլ ավելի արդիական է եւ էլ ավելի կարեւոր։ Սիրով միացել եմ Հայ Connect-ին եւ դուք կարող եք հետեւել իմ հեղինակած նախագծերին Ֆոտոատելյե Մարաշլյանին եւ Մեզոն Մարաշլյանին։